հատվածի ստանդարտը ֆինանսների նախարարության կողմից ընդունված իրավական ակտ է, որը սահմանում է հանրային հատվածի հաշվապահական հաշվառման պահանջները։ Այն ուղեցույց է հանրային հատվածի կազմակերպությունների հաշվեգրման սկզբունքով հաշվառման և որակյալ արդի ֆինանսական հաշվետվությունների պատրաստման համար։ Հաշվեգրման համակարգի սկզբունքը նշանակալի փոփոխություն էր հանրային հատվածում, որովհետև մինչ այդ հանրային հատվածի կազմակերպությունները ֆինանսական հաշվետվությունները պատրաստում էին և հաշվառումը վարում էին միայն դրամական մուտքերի և ելքերի չափով, որը համապատասխանում էր բյուջետային ֆինանսավորման համակարգի նպատակներին։ Դա նաև անվանում էր դրամարկային մեթոդ։ Հանրային հատվածի ստանդարտը տարածվելու է հանրային հատվածի կազմակերպությունների վրա, օրինակ նախարարությունների, պետական կառավարչական հիմնարկների, տեղական ինքնակառավարման մարմինների, նրանց ենթակայության տակ գործող ոչ առևտրային կազմակերպությունների վրա։ Բացառությունն այն կազմակերպությունները, որոնց գործունեությունը ըստ էության կրում է բիզնես բնույթ։ Օրինակ, պետական համասարանը ինքը պետական ոչ առևտրային կազմակերպություն է, սակայն նրա շարունակական ֆինանսավորումը կախված չէ պետական բյուջեից էական հատկացումների։ Ստանդարտի կիրառմանն ամբողջապես անցնելու համար սահմանված է ժամանակացույց 2016-ից 2018 թվականները։ 2018 թվականի հունվարի 1-ից հանրային հատվածի ստանդարտի կիրառումը պարտադիր է դառնալու պետական կառավարչական հիմնարկների, համայնքների ղեկավարների աշխատակազմերի, պետական և համայնքային ոչ առևտրային կազմակերպությունների համար։ Սակայն հանրային հատվածի ստանդարտին անցնելը դյուրին չէ, պահանջվում են մարդկային, համակարգչային և այլ ռեսուրսներ։ BDO Armenia ընկերության աուդիտի բաժնի ղեկավար Գնել Խաչատրյանի խոսքով հանրային հատվածի համար մշակված համակարգչային ծրագրի կիրառման համար անհրաժեշտ են բարձր որակավորում և հատուկ պատրաստվածություն ունեցող հաշվապահներ։ Այժմ այդ առումով պահանջում է, որպեսզի հաշվապահները ոչ միայն տիրապետեն հանրային հատվածի ստանդարտներին, այլև նաև կարողանան կիրառել նոր հաշվապահական ծրագիրը, նաև պահանջում է ֆինանսական և այլ ռեսուրսների զգալի ներդրում կազմակերպություններում։ Գնել Խաչատրյանի խոսքով նշված համակարգը հանրային հատվածում ներդնելը բավականին մեծ մարտահրավեր է։ Հանրային հատվածի կազմակերպությունները հազարից ավել են։ Կազմակերպությունում կան պատրաստված մասնագետներ և փորձառություն և ուրախ կլինենք օժանդակել հանրային կազմակերպություններին, մասնավորապես կարող ենք իրականացնել անցման ամսաթվի դուրսությամբ առկա ակտիվների և պարտավորությունների հաշվառում, կարող ենք օգնել իրենց ներդնելու հանրային հատվածի հաշվապահական ծրագիր և վարելու այն, անշուշտ կարող ենք նաև իրականացնել ամբողջ հաշվառումը հանրային հատվածի ստանդարտի պահանջների համապատասխան։ Ֆինանսական խորհրդատու ծրագիրը կրում է իր ազեկման բնույթ։ Լրացուցիչ հարցերի դեպքում կարող եք դիմել BDO Armenia ընկերություն, այցելելով Վազգեն Սարգսյան 10 գրասենյակ 114 կամ զանգահարել 010 52 88 99 հեռախոսահամարով։